Ողջույն հարգելի հեռուստադիտող, այսօրվա մեր հաղորդումը խոստանում է թեժ լինել, հատկապես արտաճանապարհային ավտոմեքենաների եւ էքստրեմալ ավտոբարման սիրահարների համար։ Ավտոդրայվը ներկայացնում է Geo Trophy 2013 ամենագնացների համար նախատեսված Trophy Raid տիպի բաց միջազգային առաջնություն, որ կազմակերպել էր Վրաստանի Off-Road ակումբը։ Ավանդաբար նմանատիպ միջոցառումներին մասնակցում են տարածաշրջանի տարբեր հանրապետություններ ներկայացնող մարզիկներ։ Այս անգամ տեղի մարզիկներից բացի Վրաստանի հրավերին արձագանքել էին նաև Հայաստանի, Ադրբեջանի եւ Թուրքիայի մարզիկները։ Հայաստանից մասնակցության հայտ էր ներկայացրել 6 թիմ, դրանց հետ Վրաստան մեկնեց նաև մեր նկարանող խումբը։ Մասնակիցները նախապես տեղյակ չեն, թե ինչ փորձություններ են իրենց սպասում, քանի որ կազմակերպիչները մրցության վերաբերյալ ոչ մի տեղեկություն չեն հրապարակել։ Ամեն ինչ պարզ կդառնա մրցության նախօրեին անցկացվող բրիֆինգի ժամանակ։ Իսկ ճանապարհին որևիցե խնդիր չառաջացավ, եւ մեր երկիրը ներկայացնող թիմերը բարեհաջող հատեցին Հայաստան-Վրաստան միջպետական սահմանը եւ հայտնվեցին հարևան երկրի տարածքում։ Հայտարարված բրիֆինգին մեր պատվիրակությունը ներկայացավ իր ամբողջ կազմով։ Հանդիպան ընթացքում Վրաստանի Off-Road ակումբի ներկայացուցիչները եւ միջոցառման կազմակերպիչները մանրամասն հրահանգավորում կատարեցին եւ ներկայացրեցին միջոցառման վերաբերյալ ողջ տեղեկատվությունը։ Վերջում անցկացվեց վիճակահանություն, որի ընթացքում պատահականության սկզբունքով որոշվեցին մասնակիցների մեկնարկային համարները։ Տեղափոխվենք մեկնարկային գոտի, որ գտնվում է Թբիլիսիից մոտ 60 կիլոմետր հեռավորության վրա։ Մրցությունն անց է կացվում Կախեթիայի շրջանի Խաշմի, Ուջարմա եւ Գոմբորի տեղամասերին հարակից անտառներում։ Մասնակից մեքենաները բաժանվել են 3 կատեգորիաների։ Նրանց համար նախապատրաստվել են 3 տարբեր մրցուղիներ։ Առաջին խմբում իրար հետ մրցելու են 15 մեքենա, որոնցից 8-ը ներկայացնում են Վրաստանը, 5-ը Ադրբեջանը եւ 2-ը Հայաստանի Հանրապետությունը։ Առաջին մեկնարկը տրվում է առավոտյան 9:30-ին եւ առաջինը մեկնարկում է Վրաստանի թիմը Mitsubishi Pajero ամենագնացով, որի կազմում են Գյորգի Գվինիջիլյան եւ Դավիթ Կալանդյան։ Մեկնարկները տրվում են 3 րոպե ընդմիջումով։ Իսկ հիմա կարող եք տեսնել հայկական առաջին թիմին։ 103 մեկնարկային համարով հատուկ պատրաստվածությամբ ՈՒԱԶ ավտոմեքենայում Արգիշտի Սանինյանն է եւ Միհրան Սահակյանը։ Մաղթենք նրանց հաջողություն եւ անցնենք հաջորդ մասնակիցներին։ Իրար հետևից մեկնարկում են Ադրբեջանի եւ Վրաստանի մարզիկները եւ այժմ հերթը մեր երկիրը ներկայացնող երկրորդ թիմինն է։ Ձեր էկրաններին է բոլորիդ քաջ Jeep Wrangler-ը։ 110 համարի ներքո մեկնարկող մեքենայում վարորդ Արտաշես Ստեփանյանն է ու նրա օգնական Արմեն Սարգսյանը։
Տեղափոխվենք երրորդ մրցուղի։ Այս կատեգորիայում մասնակցության հայտ է ներկայացրել 12 թիմ, 5 մեքենա մեկնարկում է Վրաստանի դրոշի տակ, 3-ական մեքենաներ ներկայացնում են Հայաստանն ու Ադրբեջանը և ևս մեկ մեքենա ժամանել է Թուրքիայից։ Առաջին հայկական մեքենան 205 մեկնարկային համարը կրող Suzuki Vitara-ն է, որի անձնակազմում Աշոտ և Գոռ Հովհաննիսյաններն են։ Հայաստանը ներկայացնող ևս մեկ մեքենա՝ Nissan Patrol, զինված 4.5 լիտրանոց բենզինային շարային 6 գլանային շարժիչով։ Թիմի կազմում են Էդգար Մանուկյանն ու Արա Մանուկյանը։ Այս մրցուղում հաղթանակի համար պայքարող վերջին հայ մարզիկները հանդես են գալիս ՎԱԶ 2121 թիվ ավտոմեքենայով, որը արմատականորեն վերափոխված է և զինված է պորտալային կամրջակներով։ 203 մեկնարկային համարով Նիվայի ղեկին Ռուբեն Սահակյանն է, իսկ նրան օգնում է Գարի Գասպարյանը։ Վերջին, երրորդ կատեգորիայում մեր երկիրը ներկայացնում է ընդամենը մեկ, սակայն շատ փորձառու մարզիկ Դավիթ Մարտիրոսյանը, նրա շտուրմանն է Գարիկ Ստեփանյանը։ Նրանք ելույթ են ունենում Toyota Land Cruiser 73 ավտոմեքենայով, որը սարքավորված է 3 լիտրանոց դիզելային շարժիչով։ Այժմ փոքր-ինչ մանրամասնենք, թե ինչ է իրենից ներկայացնում Trophy Raid տիպի մրցությունը։ Կարծում եմ արդեն հասկանալի է, սա արտաճանապարհային երթևեկության առաջնություն է, որին մասնակցում են լիակարշակ ավտոմեքենաները։ Որպես կանոն, Trophy Raid-երում, ի տարբերություն ռալիների կամ ավտոմրցավազքների, երթուղու հաղթահարման արագությունն այնքան էլ առաջնային չէ։ Անհրաժեշտ է պարզապես տեղավորվել հատկացված ժամանակահատվածի, այս դեպքում բոլոր մարզիկներին տրամադրված 5 ժամվա մեջ։ Ավելի կարևոր է հաջողությամբ հաղթահարել մրցուղու այսպես կոչված հատուկ հատվածներն ու այլ մրցակցային փուլերը։ Հատուկ են կոչվում մրցուղու առանձին հատվածները, որոնք հաղթահարելու համար սահմանված է հատուկ ժամանակ։ Հատուկ հատվածներում արտաճանապարհային պայմանները կարող են այնքան բարդ լինել, որ մի քանի կիլոմետր հաղթահարելու համար մարզիկներից պահանջվի մի ամբողջ օր։ Մրցուղին ունի մեկնարկի և վերջնագծի հստակ առանձնացված հատվածներ։ Մրցուղու որոշ հատվածների հաղթահարումը, այդ թվում նաև հատուկ հատվածների, պահանջում է տեխնիկական մեծ հնարավորություններ և վարորդների բարձր պատրաստվածություն։ Այդ է պատճառը, որ մասնակից ավտոմեքենաները սովորաբար նախապես պատրաստվում են հատուկ կենտրոններում կամ անհատականորեն մարզիկների կողմից։ Trophy Raid-երի մրցուղիներում արագությունները բարձր չեն, առավել կարևորվում է տեխնիկայի հուսալիությունը։ Բացի այդ, օֆրոդինգն առհասարակ բավական վտանգավոր սպորտաձև է։ Հետևաբար լավ նախապատրաստված ավտոմեքենան կարող է ոչ միայն հաղթանակ ապահովել մարզիկին, այլ նաև փրկել նրա կյանքը էքստրեմալ պայմաններում առաջացած բարդ իրավիճակներում։ Քանի որ մեքենաներն ունեն տարբեր աստիճանի պատրաստվածություն, ինչպես արդեն նշեցինք, նրանք դասակարգվում են տարբեր կատեգորիաների։ Առաջին կատեգորիայում մեկնարկած ավտոմեքենաները նախապատրաստված ստանդարտ լիակարշակ ավտոմեքենաներն են։ Երկրորդ խմբի մեջ մտնում են պատրաստվածության փոքր-ինչ բարձր մակարդակով մոդիֆիկացված ամենագնացները և երրորդ կատեգորիայում դասակարգվում են ձևափոխված կամ ինքնաշեն ամենագնացները փոփոխությունների նվազագույն սահմանափակումներով։
Zach, Tikale. Այնտեղ պրոբկա է, պրոբկա։ Խցանում է կատարում այնտեղ։ Ինչպես տեսնում եք, ոչ բոլոր մասնակիցների համար այս մրցավազքը բարեհաջող ավարտ ունեցավ։ Օրինակ, մեծ դժվարությամբ, օգնականների եւ ճոպանների օգնությամբ հաջողվեց ցեղափոսից դուրս բերել մեր Suzuki Vitara-ը։ Բացի Աշոտ Հովհաննիսյանից եւ Գոր Հովհաննիսյանից, վերջնագիծը չկարողացան հատել եւս երկու հայկական թիմ՝ ՎԱԶ 21-21-ն ու ՈՒԱԶ-ը։ Ընդհանուր առմամբ ամբողջ միջոցառումն անցավ առանց լուրջ միջադեպերի։ Միայն Ադրբեջանի մի քանի ներկայացուցիչների համար անհրաժեշտություն առաջացավ դիմել փրկարարների օգնությանը, ինչի պատճառով ադրբեջանական 3 թիմն էլ ստիպված եղան ավարտել մրցուղին ավտոքարշակի օգնությամբ։ Մրցության ավարտից անմիջապես հետո մեր մարզիկներն ուղևորվեցին Հայաստան, քանի որ արդյունքների ամփոփումը կատարվելու էր մրցությունից 1 շաբաթ հետո։ Անցնելով առաջ ասենք, որ մրցանակաբաշխության արարողության ընթացքում Հայաստանի ներկայացուցիչներից հաղթողների պատվանդանին կանգնեց միայն Դավիթ Մարտիրոսյանը։
Նա գրավել էր առաջին հորիզոնականը ամենագնացների 3-րդ կատեգորիայում։ Ամբողջ մրցուղին հաղթահարելու համար նրանից պահանջվել էր 3 ժամ 16 րոպե եւ 15 վայրկյան, ինչը գրեթե 20 րոպեով գերազանցում էր երկրորդ տեղում հայտնված վրացի մարզիկի ժամանակին։ Հայկական եւս մի թիմ Էդգար Մանուկյանն ու Արա Մանուկյանը Nissan Patrol-ով հայտնվեցին 4-րդ հորիզոնականում ամենագնացների 2-րդ կատեգորիայում։ Նրանց գրանցած ժամանակն էր 2 ժամ 27 րոպե եւ 25 վայրկյան։ Իսկ առաջին կատեգորիայում մրցող Արտաշե Ստեփանյանն ու Արմեն Սարգսյանը գրավեցին 8-րդ հորիզոնականը, անցնելով մրցուղին 3 ժամ 42 րոպե եւ 47 վայրկյանում։